Բարին են ձեզ, այսօր անապատական հայրերի հիշատակության օրն է։ Նրանցից էր Պող Պարզամիտը։ Եվ այսօր միասին կընթերցենք Պող Պարզամիտի վարքը։ Ողոս Թեբայեցու փոխումից մի փոքր անց սկսեց փայլել նրա անվանակիցը, Ողոս կամ Պող Մենակյացը, Անտոնի սքանչելի աշակերտը։ Մենակյացների մեջ նա Պարզամիտ կամ Պարզ էր կոչվում իր անկեղծ և հստակ մտքի ու միամիտ հնազանդության համար։ Նա հողագործ էր բարեմիտ, ամբից, անարատ և սուրբ վարքով։ Ամուսնացել էր ըստ աշխարհի կարգի և պատահել չարաբարո ու շնության մեջ այլանդակ մի կնոջ։ Եվ քանի որ Պողը ժամանակ առ ժամանակ բացակայում էր, չարաբարո կինն աներկյուղ անում էր այն ամենը, ինչ կամենում էր։ Մի անգամ, երբ Պողը դաշտից անակնկալ տուն եկավ, կնոջը սիրեկանի հետ միասին գտավ։ Նրանք երկյուղից չհասցրին փախչել և թաքնվել, իսկ ծերը նրանց ասաց. «Մի վախեցեք, ես ոչ մի չարիք չեմ պատճառի ձեզ, այլ լսեք ինձ, ինչ որ կասեմ ի Քրիստոս ճշմարտությամբ. Ահա ես այսօր ազատվեցի ձեզնից և այս աշխարի սնոտի ունայնությունից»։ Ապա դարձավ սիրեկանին ու ասաց. «Ասում եմ քեզ Քրիստոսով, այսուհետև ես չեմ նրա ամուսինը, գնա այժմ և վերցրու նրան քեզ կնության, իմ այս ամբողջ տունն ու գույքը թող քեզ ու այդ կնոջը լինեն, այդ ամենն այլևս իմը չեն, նույնպես և իմ զավակները թող լինեն քո որդեգիրները, որովհետև ահա ես հրաժարվում եմ ձեզնից ու բովանդակ աշխարից և գնում եմ մենակեցության, որը ցանկանում է դեռևս անցյալ տարվանից. Ահա Աստված կատարեց իմ փափագը. Ես այս ասացի ձեզ, որպեսզի անկասկած ու անհոգ ապրեք»։ Այս ասելով դուրս եկավ, հեռացավ իր բնակավայրից ու զավակներից, հրաժարվեց իր ունեցվածքից, իր հետ վերցրեց չնչին պաշար և իբրև օտար մեկը նախ գնաց գյուղի եկեղեցին, երկար աղոթեց արտասուքներով, հանձնեց իրեն Աստծուն, որպեսզի իր առջևից վերացնի կյանքի թշնամուն, և ապա ուղղվեց դեպի անապատ երանելի Անտոնի վանքը։ Հասնելով, բախեց խցի դուրը և երանելի Անտոնը դուրս եկավ։ Նա հարցրեց. «Ո՞վ ես դու և ի՞նչ ես խնդրում»։ Պողը նրան ասաց. «Ես ով հայր, գեղջուկ մարդ եմ, բայց կամենում եմ մենակյաց լինել. Բարի քարա, ընդունիր ինձ քեզ մոտ և կատարիր իմ փափագը»։ Հայր Անտոնն ասաց. «Դու ծեր մարդ ես, քո ժամանակն անցել է և չես կարող մենակյաց լինել. Դու պետք է գնաս գյուղ, աշխատես այնտեղ, ուտես քո մի կտոր հացը և փառք տաս Աստծուն, որովհետև դու չես կարող համբերել անապատի նեղություններին»։ Իսկ Պողն ասաց. «Ով պատվական հայր, ես կանեմ այն ամենը, ինչ կսովորեցնես»։ Հայր Անտոնն ասաց նրան. «Ասացի քեզ, որ դու ծեր ես, բայց եթե կամենում ես, գնա մտիր միաբանների վանքը և բնակվիր նրանց հետ, ովքեր կարող են քեզ քաջալերել»։ Այս ասելով դուրը փակեց նրա առջև, չկամեցավ ընդունել նրան և չորս օր դուրս չեկավ, իսկ Պողծերը չհեռացավ այնտեղից։ Հինգերորդ օրը հայր Անտոնը դուրս եկավ և երբ տեսավ, որ ծերն այնտեղ է, ասաց նրան. «Դեռևս այստեղ ես, չես գնացել»։ «Մի անգամ ասացի քեզ, որ չես կարող այստեղ մնալ»։ «Այժմ ով ալևոր, մի ձանձրացրու ինձ, գնա այստեղից»։ «Ինչու ես նեղություն պատճառում ու վշտացնում ինձ»։ «Դրսում մնալով, ինչպես չվախեցար անապատի գազաններից, որոնք գիշերները շրջում են այստեղ»։ «Վեր կաց ու գնա և այլևս այստեղ չգաս»։ Պողծերը հայր Անտոնին ասաց. «Ով հայր պատվական, մի կարծիր, թե կգնամ այստեղից»։ «Ես ուրիշ տեղ չեմ մեռնի, այլ միայն այստեղ, քո դռների առաջ»։ Երանելի Անտոնը տեսնելով, որ նա ոչ կերակուր ունի, ոչ էլ ջուր և այդ չորս օրերը անց է կացրել առանց ուտելու և խմելու, մտածեց. «Եթե չընդունեմ սրան, գուցե մեռնի այստեղ, որովհետև անփորձ է, չգիտի ինչպես պահք պահել և խիստ դատաստանի առջև կկանգնեմ»։ Այժմ
Հայր Անտոնը փող ծերին ասաց. Ներս եկ, եղբայր. Ծերին առավ ու տարավ իր խուցը և ասաց իր մտքում. Սա չի կարող համբերել անապատում. Նա հետո կգնա և նախատելով կծաղրի մենակյացների վարքը. Պետք է փորձեմ սրաժուշկալությունը. Այն ժամ Անտոնը թրչեց արմավենու ճյուղերը, տվեց ծերին և ասաց նրան. Վերցրու և մանիր այս պարանը, ինչպես որ ես եմ մանում. Ծերը մինչև ժամը 9-ը մանեց 220 գրաչափ պարան և շատ հոգնեց։ Երանելի Անտոնը նայեց մանվածքին, չհավանեց և ցասումով ասաց. «Օհ, խիստ վատ ես մանել և փչացրել. Այժմ քանդիր ու դարձյալ սկսիր մանել»։ Պողը 5 օր ոչինչ չէր կերել և քաղցից ուժասպար էր եղել, որովհետև ծեր էր և առաջացած տարիքում։ Իսկ հայր Անտոնը պահեցողությամբ ու չարչարանքներով նրան նեղում էր, որպեսզի նա հեռանա և փախչի չարչարանքներից։ Բայց երանելի պող ծերը քանդեց պարանը և մեծ չարչարանքով դարձյալ մանեց։ Երբ հայր Անտոնը տեսավ, որ ծերը բնավ չտրտնջաց, չնեղ սրտեց, չխոժորեց և ամենևին երեսը չկնճռոտեց, մեծապես ուրախ եղավ։ Երբ իջավ երեկոն, հայր Անտոնը ծերին ասաց. «Հայրիկ, եթե կուզես, եկ մի փոքր հաց ճաշակենք»։ Ծերը նրան ասաց. «Ինչպես կամենում ես, հայր»։ Հայր Անտոնն ավելի ուրախ եղավ, որովհետև ծերը չշտապեց ուտել, այլ իրեն հանձնեց թույլ տվությունը և ասաց, «Ինչպես դու կամենում ես»։ Այն ժամ հայր Անտոնը ծերին կերակուր տվեց և սպասավորեց նրան իբրև մանկան։ Սեղանին դրեց 4 պաքսի մատ, այսինքն 1 նկանակի 6/3 մասը, թրջեց իր 1 բաժինը և 3-ը տվեց ծերին։ Եվ երանելի Անտոնը սկսեց ասել 12 սաղմոսներ, 12 անգամ ծնադրելով։ Նա սրանով դարձյալ փորձում էր ծերին, բայց ծերն առավել հոժարությամբ էր աղոթում, քան հայր Անտոնը։ Երբ ավարտեցին ժամի աղոթքը, սկսեցին ուտել։ Անտոնը կերավ իր մի կտորը և այլևս չմոտեցավ, իսկ ծերն ուտում էր դանդաղ։ Երբ տեսավ, որ Անտոնը թողեց ուտելը, ինքը ևս թողեց, իսկ հայր Անտոնը սպասում էր, թե երբ ծերը կվերջացնի իր առջև դրված բաժինը։ Եվ երբ Սուրբ Անտոնը տեսավ, որ նա ևս դադարեց ուտել, ծերին ասաց. «Կեր, եղբայր»։ Ծերը պատասխանեց. «Եթե դու ուտես, ապա ես էլ կուտեմ, և եթե դու չուտես, ես նույնպես չեմ ուտի»։ Հայր Անտոնն ասաց նրան. «Ինձ բավարար է, որովհետև ես մենակյաց եմ»։ Եվ ծերը պատասխանեց. «Եվ ինձ է բավարար, որովհետև և ևս կամենում եմ մենակյաց լինել»։ Այն ժամ վեր կացան, աղոթեցին և 12 անգամ ծնրադրեցին։ Իսկ երբ ավարտեցին սաղմոսը, առան մի խսիր, քիչ ննջեցին, ապա գիշերվա մեջ արթնացան և մինչև լուսաբաց կատարեցին պաշտամունքի կարգը։ Երբ երանելի Անտոնը տեսավ ծերի հոժարությունը և աչալրջությամբ կարգին հետևելը, ասաց ծերին. «Ահա կատարեցիր սահմանված կարգը. արդ, եթե կարող ես ամեն օր այսպես անել, մնա ինձ մոտ, իսկ եթե ոչ, գնա ուր որ կամենում ես»։ Եվ ծերն ասաց. «Եթե խստացնես սրանից ավելին, չեմ կարող ասել, բայց այսքանին կհնազանդվեմ»։ Այն ժամ հայր Անտոնն ասաց նրան. «Ահա Քրիստոսի անվան համար դու ևս մենակյաց եղար»։ Սուրբ Անտոնը հավանեց ծերի վարքը ամեն բանում, որովհետև նա Քրիստոսի կատարյալ ծառա եղավ։ Շատ չանցած ծերին ասաց. «Կամենում ես, որ քեզ համար մի խուտ շինենք, քանզի ահա Քրիստոսի զորությունն առաջնորդեց քեզ մենակյաց լինելու»։ Ուստի պետք է առանձնանաս և փառավորես Աստծուն։ Ծերը պատասխանեց. «Թող լինի, ինչպես կհրամայես»։ Եվ ապա նրա համար քարայրի մեջ մի խուտ շինեց, որը 4 մղոն հեռու էր իր խցից, և նրան թողեց այնտեղ, որովհետև տեսավ, որ պող ծերը կատարյալ չափ ուներ, և գնաց իր խուցը։ 1 տարի անց ծերն Աստծուց շնորներ ստացավ, հիվանդներին և ախտաժետներին բժշկելու ու սքանչերապես մենակեցության կարգի մեջ հաստատվելու համար։ Մի օր Անտոնի մոտ բերեցին դիվահար մեկին։
Երբ Անտոնը նայեց դիվահարին, բերողներին ասաց. Այս գործը ծերինն է, որովհետև նա է արժանացել այդ շնորհներին. Երանելին վերցրեց պատանուն, եկավ ծերի մոտ ու ասաց. Հայր Պողոս, հրամայիր այս դևին ելնել պատանուց, որպեսզի փառավորվի մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը, ծերն ասաց. Իսկ ինչու դու չարեցիր? Անտոնը պատասխանեց. Ես չեմ հասցնի, որովհետև գործ ունեմ. Եվ պատանուն թողեց ծերի մոտ ու գնաց իր խուցը։ Ծերը վեր կացավ և իր սովորությամբ աղոթեց։ Եվ երբ ավարտեց իր աղոթքը, դևին ասաց. Ինչպես ասաց հայր Անտոնը, ելիր այդ պատանուց, որպեսզի փառավորվի Աստծո անունը։ Եվ դևը սկսեց բարձրաձայն թշնամանալ ու ասել նրան. Այ չար ծեր, ինչ կա իմ և քո միջև, ինչու ես հալածում ինձ։ Իսկ երանելին իր մորթե հանդերցով հարվածեց նրա թիկունքին և ասաց. Հեռացիր այստեղից, ինչպես որ քեզ հրամայեց հայր Անտոնը։ Իսկ դևը սկսեց հայհոյել Անտոնին և Պողին, շվայտ ու արփեցող կոչելով, որոնք երբեք չեն հագենում իրենց խորտիկներից։ Ինչ ընդհանուր բնակության վայր կամ մեր և ձեր միջև, որ բռնադատում եք մեզ։ Եվ երբ դևը դադարեց խոսելուց, ծերը ասաց դևին. Ելնում ես, թե գնամ ասեմ իմ Քրիստոսին։ Եվ դևն ասաց. Չեմ ելնում այստեղից, չեմ ելնում։ Սուրբը դուրս եկավ խցից, կեսօրվա տոտ ժամն էր, և տոտն այնպիսին էր, որ սաստիկ էր ավելի քան Բաբելոնի հնոցը։ Եվ ծերը կանգնեց մի վեմի վրայի փրև սյունը խարիսխի վրա և աղոթեց ասելով. Տեր Հիսուս Քրիստոս, որ խաչվեցիր Պոնտացի Պիլատոսի կողմից, գիտես, որ ես չեմ իջնի այս վեմից, չեմ ուտի և չեմ խմի մինչև, որ պատանու միջից չհանես այն դևին։ Եվ մինչև աղոթում էր, դևը աղաղակեց ու ասաց. Գնում եմ այստեղից, ինչու ես ինձ վաղաժամ դատում, ես կելնեմ այս պատանուց և նրա մոտ այլևս չեմ վերադառնա։ Եվ ծերի խոսքով պիղծ այսը ելավ այն պատանու միջից ու գնաց մտավ մի վիշապի մեջ, որ շուրջ 60 կանգուն երկարություն ուներ և որը սողալով ընկավ կարմիր ծովը։ Եվ կատարվեց այն խոսքը, որն ասում է. «Եթե հավատք ունենաք, լեռները կշարժվեն դեպի ծովի սիրտը»։ Եվ դարձյալ Տերն ասում է. Ես ում մեջ պիտի բնակվեմ, եթե ոչ հեզերի ու խոնարների և նրանց մեջ, ովքեր դողում են իմ խոսքից։ Պողոս Բարզամիտը պատմում էր. Ես ունեի մի աշակերտ, որն առանց իմ գիտության բազմաթիվ մեղքերի մեջ էր ընկել։ Եղավ, որ նա մեռավ, և ես աղաչեցի տիրոջը ցույց տալ ինձ, թե նա ինչպես է կամ որտեղ է գտնվում նրա հոգին։ Եվ շատ օրեր այս էի խնդրում իմ աղոթքներում։ Ապա ի զարմանս ինձ տեսա իմ աշակերտին։ Նա ամբողջովին ոտքից մինչև գլուխ քարացած էր և բնավ չէր կարողանում շարժվել կամ խոսել։ Այս տեսնելով հույշ տրտմեցի ու ողբացի։ Հիշեցի տիրոջ խոսքը ասված նրանց մասին, որոնք հարսանյաց գես չէին հագել, թե կապեք դրա ոտքերն ու ձեռքերը և դուրս անեք դրան արտաքին խավարը։ Տերը կապելն անգործ լինելու համար էր զգուշացնում, և նա այդպես կապված ու քարացած էր բոլոր զգայարաններով, որոնք չաշխատեցրեց այս կյանքում Աստծո կամքը կատարելու համար։ Եվ երբ արթնացա տեսիլքից, տխրեցի ու հոգացի նրա համար ողորմություն և պատարակ մատուցելով։ Աղաչում էի Սուրբ Գույս Աստվածածնին, հայցել տիրոջը, որ թերևս ողորմի նրան։ Սկսեցի ճնշել ու բռնադատել ինձ պահեցողությամբ, աղոթքներով, տքնությամբ և չոր գետնին քնելով։ Եվ այս նրա համար էի անում իմ խոր ծերության մեջ։ Օրեր անց Սուրբ Գույս Աստվածածինը երևաց ինձ ու ասաց. «Ով ծեր, ինչու ես այդպես տրտմում և ողբում»։ Ես ասացի. «Իմ եղբոր համար, Տիրուհի, որին տեսա քարացած ու նեղության մեջ»։ Նա ինձ ասաց. «Միթե դու չխնդրեցիր տեսնել նրան և ահա տեսար»։ Ես ասացի. «Այո, Տիրուհի, ես խնդրեցի, սակայն անօգուտ, որովհետև նրան տեսա տառապանքի մեջ, որի համար սքում ու ողբում եմ»։ Եվ Տիրուհին ասաց. «Գնա,
Քո խոնարհության համար ես քեզ ցույց կտամ նրան, որպեսզի չտրտմես։ Հաջորդ օրը անուրջի մեջ տեսա այն եղբորը, որն ուրախությամբ գալիս էր դեպի ինձ։ Նա գալիս էր ու խոսում, ապա ասաց. «Հայր, քո պաղատանքներն ու աղոթքները օգնեցին ինձ, Սուրբ կույսը գտած ինձ, որովհետև նա հույս սիրում է քեզ»։ Նա աղաչեց քո տիրոջը և Տերն արձակեց ինձ իմ կապանքներից, քանզի ես կապված էի իմ մեղքերի կապանքներով ու գտնվում էի արտաքին խավարում։ Երբ այս լսեցի, մեծապես ուրախ եղա։ Սուրբ կույսը դարձյալ երևաց ինձ ու ասաց. «Հավատացիր ծեր»։ Եվ ես ասացի. «Այո, Սուրբ Տիրուհի, իմ հոգին ցնծած, որովհետև տեսա նրան խաղաղության մեջ»։ Եվ նա ասաց ինձ. «Գնա և այսուհետև քո աղոթքներում միշտ հիշիր այն եղբորը և մի դադարիր ողորմություն անել ու պատարակ մատուցել նրա համար, որովհետև դրանք հույս օգտակար են այստեղից փոխադրված բոլոր անձանց համար»։ Հայտնի է նաև այլ դրվագ նրավարքից, որ կա Թայիս Պոռնիկ կնոջ պատմության մեջ։ Այս կնոջ դարձից հետո, երբ Սուրբ Անտոնն իր աշակերտներին հանձնարարեց աղոթելու պահք պահել, իմանալու, թե Աստված ընդունել է նրա ապաշխարությունը, հայր Պողը արժանի եղավ տեսնելու այն փառքը, որ Թայիսի համար պատրաստվել էր երկնքում։ Գեղեցիկ է նաև ծերի այն պատասխանը, երբ հայր Անտոնը հրավերքի թուղթ էր ստացել Կոստանդիանոս մեծից ու նրա որդիներից։ Անտոնը մտածում էր, թե ինչ անի, ապա հարցրեց երանելի Պողին, թե պետք է արդյոք գնա, և նա պատասխանեց. «Եթե գնաս, Անտոն կկոչվես, իսկ եթե չգնաս, հայր Անտոն կկոչվես»։ Այսպիսին էր երանելի ծեր Պող Մենակյացի վարքը։ «Խոնար էր անչափ, համակ հես, ամբից և պարզամիտ»։ Այսպես 40 տարի ապրեց մենակեսությամբ և ամեն բանում կատարելության հասած ու աստվածահաճո վարքով։ Ապրեց 108 տարի և 6 ամիս ու ննջեց հոկտեմբեր ամսին ուրբաթ օրը։ Նրան թաղեց Սուրբ Անտոնի աշակերտը Ամոնասը։ Օրհնյալ է Սուրբ Պող Պարզամիտի հիշատակը, օրհնյալ է Սուրբ Անտոնի, Սուրբ Պողոսի, Սուրբ Մակարի, Սուրբ Եվագրոսի, Սուրբ Հովանես Գվնեցու, Սուրբ Հովանես Կարճահասակի, Սուրբ Նեղոսի, Սուրբ Արսենի, Սուրբ Սիսյանու, Սուրբ Դանիելի, Սուրբ Սրապիոնի, Սուրբ Մակարիոսի, Սուրբ Պիմենի և մնացած բոլոր անապատական հայրերի հիշատակը։ Թող մեր Սուրբ Հայրերի բարեխոսությամբ Հայաստան աշխարում ծաղկի և բարգավաճի վանականությունը, փառք բարձրյալ Աստծուն։